Այնտեղ որ մի հատ շամպուն կա կառավարությունում, իր թունեկից նստած է, ուզում է ժողովրդին բան անի, ազգա կրոնափոխ անի։ Ամեն կիրակի գնում է իր դեմքը մյուս Փաշինյանների հետ պատարագների են մասնակցում։ Ի՞նչ է, դրանց Ողջում է կաթողիկոսի անունը, այս տեսարանները դա տեսնելով։ պատարագ է կոչվում։ Թե շնություն։ Լավ, ի վերջո այս ամեն ինչի հանգուցալուծումը ո՞նց է տեսնում։ Հանգուցալուծումը մի ամուր ժողովուրդը կայնեն, որ պաշտպանեն մեր ինքնությունը, մեր կրոնը։ Իրարու հետ Ինչ անենք։ Իրար մեջ ուզում եք հանգել։ Ում ասում ես, ասում է, ադե գնա է։ Ամեն աշխարհի Արա, ասում եմ, քու տունն ու տեղն ա կործանվելու մի ամիս, 6 ամիս հետո։ Դու էլ ես տունը չես ունենա։ Թուրքը կգա, կմտնի, կասի, դավայ, էլ ես իմնա։ Պահկվում ես, որտե՞ղ ես պահկվում։ Չեն հասկանում, քորիկ ջան։ Չեն ուզում գան, չեն հասկանում։ Ով մաքուր զտարյուն քրիստոնյա է, այստեղ են։ Այստեղ կանգնած են բոլորը։ Բայց շատերն էլ եկել են հենց իշխանության մոտորով, որ պետք է կաթողիկոսին ասեն հեռանալ։ Դե դրանք այդ շների անունը մի տուր, մի ասա շատերը եկել են իրան, շատերը եկել են եկեղեցին Կիսում պաշտպանելու։ են Նիկոլ Փաշինյանի հնչեցրած։ Գալատ են անում։ Կիսում են։ Ինչ արել։ Արցախը մերն էր, Հայաստանը վեճ տվեց, Սյունիքն ա տալի, եկեղեցին էլ զավթեց, էլ ինչ ենք անում։ Պետք է նստենք մեր երեխեքին, թոռներին հավաքենք, թողենք գնանք, բայց ուր գնանք։ Ուր։